առաջին հարցը Մանվել Գրիգորյանին Արմավիր համայնքի պատվավոր քաղաքացու կոչումից զրկելու, Արմավիր համայնքի ավագանու 2006 թվականի դեկտեմբերի 5-ի թիվ 17 նիստի, Պաշտպանության փոխնախարար գեներալ-լեյտենանտ Արցախի երես ԵԿՄ նախագահ Մանվել Գրիգորյանին Արմավիր քաղաքի պատվավոր քաղաքացու կոչում շնորհելու մասին 01-ա որոշումն ուժը կորցրած ճանաչելու մասին։ Պարոն Սարգսյան, ձեզ։ Հարգելի ավագանու անդամներ, հարգելի քաղաքապետ, Արմավիր քաղաքի պահանջատեր քաղաքացիներ, ղեկավարելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 14-րդ հոդվածի երկրորդ մասով, 18-րդ հոդվածի առաջին մասի 26-րդ կետով, նորմատիվ ակտերի մասին Հայաստանի Հանրապետության 37-րդ հոդվածի առաջին մասով հիմք ընդունելով Արմավիր համայնքի ավագանու 2016 թվականի նոյեմբերի 25-ի թիվ 114 L որոշմամբ հաստատված Արմավիր համայնքի ավագանու կանոնակարգի երկրորդ գլխի երկրորդ կետի առաջին կետի ենթակետը հաշվի առնելով Արմավիր քաղաքի բնակիչների դիմում պահանջը Մանվել Գրիգորյանին 2006 թվականի դեկտեմբերի 5-ին շնորհված Արմավիր քաղաքի պատվավոր քաղաքացու կոչումից զրկելու վերաբերյալ և այն հանգամանքը, որ պատվավոր քաղաքացու կոչմանը կարող են արժանանալ այն քաղաքացիները, որոնք իրենց երկարամյա անբասիր աշխատանքով, բացառիկ մեծ վաստակով նպաստել են մեր համայնքի զարգացմանը, բարգավաճմանը, ակնառու ներդրում են ունեցել համայնքի տնտեսական, մշակութային զարգացման գործում։ Համայնքի ավագանին որոշում է Մանվել սեկտորի Գրիգորյանին զրկել Արմավիր համայնքի պատվավոր քաղաքացու կոչումից։ Ուժը կորցրած ճանաչել Արմավիր համայնքի ավագանու 2006 թվականի դեկտեմբերի 5-ի թիվ 17 նիստի, ՀՀ պաշտպանության փոխնախարար գեներալ-լեյտենանտ Արցախի հերոս ԵԿՄ նախագահ Մանվել Գրիգորյանին Արմավիր քաղաքի պատվավոր քաղաքացու կոչում շնորհելու մասին 01-ա որոշումը։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում ընդունման պահից։ Հարցական Նախորդ ավագանու նիստից հետո քննարկեցինք, որոշեցինք այս հարցը օրակարգում պահել, ընդգրկել են դրացի ստորագրություններ հավաքելու անհրաժեշտություն չի եղել, դրացի ստորագրությունները որպես այդպես նախաձեռնող խմբին ասենք էլ այս գործի հետ կապված չհավաքվի, որովհետև հարցը սենց թե նենց հաջորդ նիստի օրակարգում է լինելու։ Ովքեր են կողմ օրակարգի համար 1 հարցին, Մանվել Գրիգորյանին Արմավիր համայնքի պատվավոր քաղաքացու կոչումից զրկելու այս հարցին, կողմ, դեմ ձեռնպահ չունեն, որոշումը ընդունված է, որոշումը ուժի մեջ է մտնում ընդունման պահից։ Այս պահից սկսած որոշումը ուժի մեջ է։